ուրախալի լուր ունեմ բոլորիս համար։ Քաղաքային իշխանությունը ետ է կանչել հանրային տրանսպորտի թանկացման մասին ավականու որոշումը։ Այս առիթով շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ ձեզ, սա ձեր հաղթանակն է, սիրելի ժողովուրդ, սիրելի երևանցիներ։ Ես հիշեցնում եմ, որ մեր այս բազմատաղանդ քաղաքային իշխանությունը որոշել էր թանկացնել հանրային տրանսպորտը, ընդ որում սահմաններ աննախադեպ գներ, այսպիսի գներ ամբողջ աշխարհում չկար, եւ անգամ ամենայն զարգացած երկրներում, ամենազարգացած քաղաքներում եւ շատ զարգացած տրանսպորտային համակարգով։ Ուրեմն մեկ անգամյա օգտագործման տոմսի արժեքը սկսում էր 260 դրամից, եւ իրենք ասում են, եթե դուք ուզում եք ավելի էժան, երթևեկեք, ապա գնեք տարեկան տոմսը, իսկ տարեկան տոմսը արժեր 110,000 դրամ։ Այսինքն, եթե ընտանիքում 4 հոգի կան եւ 4-ն էլ պետք է երթևեկեն, օգտվեն տրանսպորտից, տարվա սկզբից այս ընտանիքը պետք է ծախսեր 440,000 դրամ։ Եվ սա այն դեպքում, որ իրենք շատ լավ գիտեն, որ մարդիկ հացի խնդիր ունեն, որ մարդիկ կան, որ ինձ ամսվա կտրվածքով ծերը ծերին են հասնում, աշխատավարձից աշխատավարձ են ապրում, բայց կներեք, իրենք կարծես թե թքած ունեն այդ ամեն ինչի վրա եւ բերում են այսպիսի, կներեք, բայց այլանդակ նախագիծ։